Այս է սիրելի հայրենակիցներ ջան, միջև տեսանույթային չեք անում, բաժան օրտագայվում եք այսին, ալիքին լայքում եք, կոմենտ եք դնում, նոր վիդյոն նայում եք, գնացինք։ Սան հայք, բժշկական բինտա, շնիկի ոտը որ վիրավորվել է, ասեն ոտը ձերքը, այսեն սիրուն բինտով կապում եք, ահը, սենց կապում եք, մի վնգստա, եսա կանցնի ցավը, ահը, այսեն սիրուն ձիք եք մի քիչ կապում, որ չցավա շատ, ահը, կապեցիք, ահը, այսենց լավ կապում եք, ոչ չլացի, մի լացի, մի լացի, ապրեք, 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 շողովոր չան, դե դուք ինչ եք անում, բաժնորդագրվում եք իմ ալիքում, այս վիդյոյի տակ լայքում, կոմեք գրում, որ շահորնակությունը դուք տեսնեք, այսքանը, շողովոր չան, ահա,